Բայլույս մեր շատ շել լորեցիներին և երևանցիներին և կապանցիներին և գյումրեցիներին բոլոր Հայաստանի բնակիչներին, ովքեր միացել են այս պահին մեզ և հետևում են բաց սենյակի ընթացքին, թող որ այս օրը լինի ձեզ համար հրաշալի և օրը լեցվի գեղեցիկ զգացմունքներով և ինչու՞ չէ նաև դառնա հիշարժան օր բոլորիդ համար։ Շատ գեղեցիկ օրվա սկիզբը, Էդգար, բարի լույս հարգելի հեռուստատիտողներ, մաղթում եմ ձեզ բարձր տրամադրություն և թող արևը մշտապես շողա ձեր սրտերում և առհասարակ բոլոր մարդկանց մեջ։ Իհարկե, մեզ մոտ տրամադրությունը կախված է շատ բաներից, մենք որքան ստացվում է, մանիպուլացվում ենք, ինչ-որ բանի հետ կապված, երբեմն տագնապանությունը խանգարում են, որ մենք ունենանք լավ տրամադրություն, սակայն անկախ ամեն ինչից ունեցեք բարձր տրամադրություն և գիտենք, որ տագնապանությունը կարող ենք նվազեցնել լավատեսության շնորհիվ։ Իլինոյսի համալսարանի գիտնականները բացահայտել են, որ տագնապանությունը կարելի է նվազեցնել որոշակի ճանապարհ անցնելուց հետո և այդ ճանապարհը իհարկե ուղեկցվում է լավատեսությամբ։ Այս գործում, ինչպես նկատեցինք, առանցքային դեր է կատարում լավատեսությունը։ Եվ նրանք փաստում են, որքան մեծ է տրամաբանական և զգացմունքային տեղեկատվության ուղեղի պատասխանատու հատվածը, այնքան բարձր լավատեսություն և փոխարենը ցածր է տագնապանության աստիճանը, և նրանք փորձում են կռահել և ջանքեր են գործադրում հասկանալու արդյոք հնարավոր է լավատեսության բարձրացմամբ զուգահեռ իջեցնել տագնապայնության զգացմունքը։ Այո, նաև գիտենք, որ տագնապայնությունը կարող է նվազեցնել երաշտությունը և իհարկե մենք ինքներս կարող ենք նպաստել դրան, երբ որ պարզապես բարձրացնում ենք տրամադրությունը և դրան շատ նպաստավոր կարող է հանդիպել։ Հատկապես սիրելի երաշտությունը։ Սիրելի երաշտությունը և հատկապես ռիթմիկ երաշտությունը արդեն բարձրացնում է մարդու մոտ հորմոնների արտազատումը, ինչն էլ կարող է նպաստավորել մարդու տրամադրության վարձացման համար, ուստի խնդրում ենք մեր ռեժիսորին, որպեսզի մեզ այժմ ապահովի լավ դրական էմոցիաներ հաղորդող երաժշտությամբ։ Դիտենք և վերադառնանք։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք տաղավարում ենք և ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր միացել են մեր ընթացքին։ Իհարկե, եղանակային ցուրտ պայմաններ են, որոշակիորեն մեզ մոտ կտրուկ անցում է, ինչն էլ կարող է անդրադառնալ մեր ինքնազգացողության վրա, ուստի պետք է կարողանանք հետևել մեր իմունային համակարգին։ Գիտնականները փաստում են, որ անընդհատ սնվելով և ճշգրիտ սննդակարգ պահպանելով մենք կարող ենք մեր ինքնազգացողությունը բարելավել։ Եղանակների այս տատանման ժամանակ խոցելի խմբում են հայտնվում այն մարդիկ, ովքեր ունեն օստրոխոնդրոզ, ռադիկուլիտ, քամոդ եղանակը կարող է նրանց մոտ հոդերի ցավեր առաջացնել և խորհուրդ է տրվում նրանց առավոտյան վարժանքներ կատարել, դա կլինի դաստակների, դա կլինի այսպես ասած ոտքերով հեծանիվ անելը, բայց վարժությունը շատ կարևոր են, որպեսզի նրանք շատ ավելի ինքնազգացողություն լավանա և զերծ մնան հոդացավերից։ Ինչպես նաև զարկերական ճաշում ունեցող մարդկանց համար շատ անբարենպաստ պայմաններ են այժմ եղանակային, ուստի անպամած կամ մոտ և այլ տեղումներով լի եղանակը որն իրենից դեռևս տաքություն է պարունակում, այն կարող են նաև մեր զարկերական ճաշման համար լինել անբարենպաստ, ինչպես նաև խոցելի են միգրենով տարապող հիվանդները, և որքան էլ զարմանալի է, նման եղանակը կարող է անդրադառնալ նաև աղեստամոքսային տրակտի վրա, ուստի պետք է սննդակարգում բացառել ճարպոտ սնունդը։ Հիպերտոնիկները այս շրջանում կարող են առավոտյան կոնտրաստային կամ սառը ցնցուղ ընդունել, որը կաշխատասի նրանց, կակտիվացնի նրանց հոդերի աշխատանքը, նաև պետք է շատ ջուր խմել և հագենալ քնից։ Իսկ հիպերտոնիկներին կարող են հանգստացնել անտիցիկլոնը, բարձր ճնշումը, պարզ երկինքը, և նրանք այս օրին պետք է պատշաճ կերպով հետևեն բուժմանը և չլարվեն։ Իսկ ցիկլոնից անտիցիկլոն անցման ժամանակ հատվածում տուժում է իհարկե իմունային համակարգը, առավոտյան որոշակի տակ իսկ երեկոյան ավելի ոչ բարենպաստ պայմանները կարող են մեր իմունային համակարգի համար խաթարող հանգամանք հանդիսանալ, ուստի պետք է մեր օրգանիզմին իհարկե որոշակիորեն հակաբակտերիալ սնունդ մատուցենք, ինչը կարող է հանդիսանալ տաք թեյը իմբիրով, պետք է մեկ գդալ քերած իմբիրը թրմել 15 րոպե եռացած ջրի մեջ, այնուհետև այն օգտագործել շատ լավ հակաբակտերիալ միջոցը մեր օրգանիզմի և իմունային համակարգի բարելավման համար։ Եղեք առողջ, ճպտացեք հաճախ, իսկ այժմ մեզ մոտ վարսահարդարական ընդմիջում է, որից հետո մենք կլինենք տաղավարում։
Հարգելի հեռուստատիտողներ, մենք տահավարում ենք եւ այս անգամ էլ կխոսենք նյարդային համակարգի ամրապնդման մասին։ Ինչպես գիտենք, նյարդային համակարգի պահպանումն ու ամրացումը հանդիսանում է մեր առողջության եւ երկարակեցության գլխավոր գրավականը։ Ուստի մենք ձեզ առաջարկենք մի քանի խորհուրդներ, որոնք առաջարկում են բժիշկ հոգեբանները, եւ ուստի պահպանեք ձեր նյարդային համակարգը այդ միջոցների շնորհիվ եւ եղեք առողջ։ Եվ առաջին խորհուրդը սա է, վերահսկեք ձեր տրամադրությունը։ Բարձր տրամադրությունը շատ թանկ բան է, որպեսզի այն շատ հեշտությամբ կորցնենք, եւ երբ որ մենք կարողանում ենք տիրել, այսպես ասած, տիրապետել մեր տրամադրության վրա, եւ այն ուղղակի բաց թողած վիճակում չէ, ով կարող է նա վրա ազդել, երբ որ մենք հստակ կառավարում ենք, այսպես ասած, մեր տրամադրությունը, այդ ժամանակ թե մեր շրջապատի մարդիկ չեն վնասվի մեր տրամադրության վատ տրամադրության արդյունքից, եւ իհարկե նաեւ մենք չենք վնասի, եւ կան հետարքիր լավ կարճ բայց հագեցած իմաստուն խորհուրդներ, երբ բարգացած եք, սկսեք հաշվել։ Ոչինչ մի խոսեք, քանի որ կարող եք զղջան։ Եթե հնարավոր է անմիջապես զբաղվեք որևէ ֆիզիկական աշխատանքով կամ զբոսնեք թարմ օդում, հեռացեք այն մարդկանցից կամ իրավիճակից, որից առաջացել է, որի արդյունքում առաջացել է այդ ցածր տրամադրությունը, ընկած տրամադրությունը։ Մի փորձեք այդ վիճակում ասել այն ամենը, ինչ մտածում եք։ Սա իհարկե շատ բարդ է, վերջի խորհուրդը, բայց շատ կարևոր է, որովհետև շատ հաճախ մենք այդ պահին շատ արագ սենց բոբոփած ուզում ենք ասել, բայց եթե կարողանանք զսպել, շատ հաճախ կարող ենք խուսափել հետագա վատ զարգացումներից։ Ինչպես գիտենք, հյարթային համակարգը շատ թույլ է եւ խոցելի է, հատկապես եթե մենք գտնվում ենք գրգռված վիճակում, եւ այն կարող է տևական լինել, եթե մենք չփորձենք կախարգել։ Անթադ վիճաբանությունը, գրգռված վիճակները կարող են տանել հյարթային համակարգի հիվանդությունների սրման, ուստի մենք պետք է կարողանանք որոշակիորեն կախարգել։ Գիտենք, որ փոքրիկ խոսակցությունը, նույնիսկ անկերական վիճաբանությունը շատ հաճախ վերածվում է գրգռված վիճակների, եւ մենք չենք կարողանում զսպել մեր զգացողությունները, եւ անթադ այդ ամենը տանում են կատելության։ Պետք է նաև կարողանանք փորձել կոնտակտի մեջ մտնել եւ կարողանանք քննարկել հարաբերությունները եւ գտնել, թե ինչներ արդյոք դրա պատճառը հանդիսացել։ Իհարկե քննարկմանը շատ չեն կարողանում ընդառաջել շատ մարդիկ, ուստի մենք պետք է խուսափենք նաեւ այն մարդկանց, ովքեր առաջացնում են մեզ մոտ նման զգացողություններ, սակայն դա չի կարող առաջացնել ատելություն։ Պետք է խուսափենք անընդհատ այն փաստից, որ մենք կարող ենք ատել տվյալ մարդուն, ինչը կարող է նաեւ գրգռված պահել մեր նյարդային համակարգը եւ առաջացնել շատ ու շատ հիվանդություններ։ Նաև մի շատ կարևոր խորհուրդ, սիրելի հեռուստատիտողներ, մի ներփակվեք ձեր մեջ։ Շատ հաճախ, երբ որ մենք հանդիպում ենք խնդիրներին, մենք ինչ-որ մեկի հետ կոնֆլիկտ ենք ունենում, այդ ժամանակ ներփակվում ենք մեր մեջ, եւ դա կարող է հետագայում արդեն լուրջ խնդիրներ առաջացնել եւ, այսպես ասած, պատ կառուցել մեզ այդ ազնվորության նկատմամբ։ Սրա համար պետք է ուղղակի զրուցել։ Եթե այդ պահին այդ մարդու հետ կդժվարանաք զրուցել, գուցե խոսենք ինչ-որ մեկի հետ, մտերի մի ազնվորության հետ, որը իհարկե չի վերածվի բամբասանքի, ուղղակի կիսվել, թեթևանալ, խոսել, բայց շատ ավելի լավ է խոսել այն մարդու հետ, ում հետ առաջացել է հենց այդ կոնֆլիկտը, եւ գուցե ընդամենը թյուրիմացիոն է, բայց շատ հաճախ մենք այնքան ենք մեր մեջ դինարաջան ներփակվում եւ, այսպես ասած, մեր մեջ տալի առնում, եւ վերջում արդյունքում առաջանում է այն մեծ պատը, որը հետո չեն կարողանում շփվել այդ մարդկանց հետ։ Բայց միշտ պետք է բաց լինել փոխհարաբերությունների մեջ եւ կարողանալ խնդրին լուծում տալ եւ խնդիրը այդպես չթողնել մեր ներսում, որպեսզի այն մետաստազներ տա։ Իհարկե։ Եվ ինչպես տեսնում ես, այն քաղցկեղի նման մի բան, երբ որ այդ բջիջը արդեն գործում է քո հյարթային համակարգի մեջ, անընդհատ տարածվել է հակումը, իսկ պետք է կարողանան կանխարգել այս սկզբանը, եւ այդ կանխարգելման միջոցը հատկապես զրույցն է դիմացինի հետ, ում հետ առաջացել է այդ կոնֆլիկտային վիճակը։ Դա ինչ հարգելիներս, փորձենք միմյանց հետ լինել մտերիմ, եւ պարզապես մտածենք, որ յուրաքանչյուր կյանքում կարող են լինել դժվարությունները եւ դրանք հաղթահարել են։ Իսկ այժմ կարճատև դադար եմ մեզ մոտ, որից հետո մենք կլինենք տաղավարում։ Սիրելի հեռուստատիտողներ, մենք արդեն տաղավարում ենք, ուզում ենք ողջունել մեր սիրելի գործընկերոջ եւ ասում ողջույն Լայանա։ Ողջույն։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Լավ, ինչպե՞ս միշտ։ Շատ լավ է, եւ տեսնենք թե այսօր ինչ ամենաներս պատրաստել մեզ համար։ Նախ ուզում եմ ասել, ֆուտբոլ սիրում եք թե ոչ։ Ոչ։ Ես սիրում եմ աշխարհի եւ Եվրոպայի վերջին խաղերը, արդեն 1/3-ից սկսած, այն սկզբում ասի չեմ, արդեն երբ որ կարթերը շատ թեժ են այդ ժամանակ արդեն որ նայում եմ։ Կարծում եմ կրահեցիք, մոտավորապես ինչի մասն եմ խոսա, ոչ թե ֆուտբոլի, այլ ֆուտբոլի դաշտի, աշխարհի ամենամեծ ֆուտբոլի դաշտը, որը գտնվում է Բրազիլիայում, Մարականանը, նա համարվում է աշխարհի ամենամեծ ֆուտբոլային դաշտը։
տեղավորում է մոտ 80,000 հանդիսատես, բայց շատ ավելի շատ հանդիսատես է այն տեղավորել, հիմա ես կպատմեմ նրա ստեղծման պատմությունը։ Դեռևս շատ վաղուց 1950 թվականին պետք է տեղի ունենար FIFA-ի առաջնությունը եւ որոշվեց մեծ մարզադաշտ կառուցել հենց սրա համար, նպատակը այստեղ խաղեր անցկացնելու եւ Ռիո դե Ժանեյրոյի կառավարությունը սեփականաշնորհեց մի տարածք, շատ մեծ տարածք եւ այնտեղ պետք է կառուցեն արդեն այդ մեծ դաշտը։ Եվ նա նաև դարձավ FIFA-ի գավաթի սպասարկողը, այդ իսկ պատճառով հենց ինքը հանձնարավ այդ գործը, կառավարությունը, եւ արդեն 47 թվականից պետք է սկսվեր աշխատանքները, բայց քաղաքական հակառակորդները սկսեցին բողոքել, որ այդ վայրում չկառուցվի մարզադաշտը, բայց հաշվի չառնելով իհարկե այս ամենին, նրանք ի վերջո սկսեցին կառուցել, 47 թվականից սկսեցին կառուցել այս դաշտը։ Առաջին քարը տեղադրվել է 48 թվականի օգոստոսի 2-ին։ Իհարկե շատ քիչ ժամանակ էր մնում, 2 տարի էր մնում խաղերի մեկնարկին եւ պետք է շատ արագ գործել, այդ իսկ պատճառով 1500 աշխատուժ ներգրավեցին գործերին եւ 7 ճարտարապետներ մասնակցեցին, ճարտարապետների օգնությամբ էր այն իրականացվելու։ Համատեղ ծրագիր։ Այո։ Իհարկե հետագան տեսնելով, որ չեն հասցնում, եւս ավելացվեց աշխատուժը, հասցնելով 2000-ի։ Բայց կրկին իհարկե նորից միջև վերջ չհասցրեցին, միջև խաղերի սկիզբը չհասցրեցին ամբողջովին ավարտել, նստատեղեր չկար, այնուամենայնիվ թույլատրվեց խաղը անցկացվել հենց այս մարզադաշտում։ 1950 թվականի հունիսի 24-ին տեղի ունեցավ FIFA-ի առաջնությունը։ Այստեղ առաջի խաղի ժամանակ ներկա էր 81,000 հանդիսատես, իհարկե ոտքի վրա էին խաղը դիտում, քանի որ նստատեղեր չկար դեռևս, բայց այս թիվը կրկնապատկվեց, հերապատկվեց արդեն FIFA-ի աշխարհի եզրափակիչ փուլում, այստեղ արդեն շուրջ կար 199,854 հանդիսատես, այո, սա ռեկորդ էր համարվում, որովհետև ոչ մի անգամ նման մեծ քանակությամբ հանդիսատես չէր եղել։ Այժմ այն ունի մոտ 80,000 նստատեղ։ Ասեմ, որ խաղերը, մարզադաշտը վերջնականապես իրավարտին հասցվեց միայն 10 տարի անց, 1965 թվականին։ Ուզում եմ նաև նշել առաջի գողը, փող ով է դարել այս նոր մարզադաշտում, առաջին գոլի հեղինակը եղել է Դիդին, այո, Դիդին, նա է դարձել առաջին գոլի հեղինակը այս նոր մարզադաշտում։ Ասեմ, որ նաև այս հետագայում 2013 թվականի վերանորոգման աշխատանքները նաև կատարվեցին, որպեսզի սպասարկեն 2013 թվականին կայանալիք կոնֆեդերացիաների գավաթին եւ 2014 թվականի FIFA-ի աշխարհի գավաթի համար նորից թարմացրեցին, վերակառուցեցին եւ նաեւ այս դաշտը պետք է սպասարկի 2016 թվականի օգոստոսի օլիմպիական խաղերին եւ 2016-ին էլի անցկացվող պարալիմպիկ խաղերը։ Այնպես որ կսպասենք նաեւ այս խաղերին, այս մեծ մարզադաշտում։ Շատ հետաքրքիր էր, հատկապես ֆուտբոլի համար, դա ինչ, շարունակում ենք մեր եթերը, հարգելի հեռուստադիտողներ, այժմ կարճատև դադար է, որից հետո կլինենք տաղավարում։ Գոլ նշանակում է նպատակ եւ թող որ մեր նպատակին կարողանանք ճարպկությամբ եւ հմտությամբ հասնել։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք վերադարձանք տաղավար եւ ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր միացել են մեր ընթացքին, իսկ այժմ մեր հյուրասրահ բաժինը, որտեղ մենք ունենք անակնկալ ձեզ համար։ Այսօր բաց սենյակի տաղավարում հյուր են Պարի համաշխարհային կոնգրեսի եւ Եվրոպական Պարուսիսների միության անդամ Նեապոլի Իվիր Պարային թատրոնի ղեկավար ղեկավար Իրմա Կարդաման եւ Պարի համաշխարհային կոնգրեսի Վանաձորի մասնաճյուղի փոխնախագահ Մավել Ալևորյանը, բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս է տրամադրությունը։
շատ ուրախ, շատ բարձր։ Ահա, եւ շատ ուրախ ենք ձեզ այսօր տեսնելու տաղավարում եւ Մանուել, մենք արդեն ունենք անակնկալ, ինչպես ես արդեն նշեցի, եւ կխնդրեմ ներկասնես, թե ով է Իրմա Կարդանն եւ ինչ նպատակով է Վանաձորը։ Ես փորձեմ ներկայացնել, որ այնքան շատ ինֆորմացիա կա հաղորդելու նրա մասին, եւ փորձեմ չխճճվել դրան եւ ճիշտ ներկայացնել։ Իրմա Կարդանոն հանդիսանում է Պարի համաշխարհային կոնգրեսի անդամ, contemporary voice-ի մեջ պարուսույց, modern contemporary voice-ի մեջ պարուսույց, հանդիսանում է եվրոպական պարուսույցների միության անդամ, նա ունի գիտական աստիճաններ Պարի բնագավառում, որը ստացել է Հռոմի Պարի ազգային ակադեմիայում, որը դեպ ասենք, որ Իտալիայում բարձրագույն այն հաստատություն է, որը պարուսույցներին հնարավորություն է ընձեռում զբաղվելու բարային գործունեությամբ։ Եվ բացի այդ, ասենք, որ Իրման ունի նաև քաղաքական գիտությունների տեխնատուրի աստիճան։ Եվ շատ լավ, այժմ հաշվի հետաքրքիր է իմանալ ամեն դեպքում, երբ է սկսում հետաքրքրությունը մարդու մոտ իր մասնագիտական ապագա մասնակցության նկատմամբ։ First of all, I want to say in Armenian, Ber Aravut, because I'm trying to learn some little words in Armenian. Սկզբում հայերեն ուզում եմ ասել Բարի Արավոտ, փորձում եմ մի քանի բառ սովորել հայերեն լեզվով։ Շատ բարդ լեզու է, բայց ես այնուամենայնիվ փորձում եմ։ Ինչպես ես սկսեցի, ես շատ փոքր էի, երբ սկսեցի պարել։ Որքան ես ինձ հիշում եմ, այդքան ժամանակ Պարի մեջ եմ։ Երբ 9 տարեկան էի, հաճախեցի Պարի դպրոց եւ բալետից սկսեցի եւ գրեթե 8 տարի հաճախեցի եւ դրանից հետո ժամանակակից ջազ ոճում փորձեցի ինձ տեսնել։ Եվ այդ ժամանակ հանդիպեցի Հռոմում շատ հայտնի Պարի ուսուցիչ Ռենատո Գրեկոյի հետ։ Նրա հետ աշխատեցի մի քանի տարի, բայց այնուամենայնիվ զգացի, որ դա բավական չէ ինձ համար եւ մեկնեցի Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ 14 տարի ապրեցի այնտեղ։ Փորձում էի նոր ոճերում ինձ տեսնել, որովհետև դրանց իմանալու կարիքը ունեի։ Եվ այդ ժամանակ հանդիպեցի ինձ համար շատ կարևոր մի մարդու՝ Բիլ Հեստինսին։ Եվ այդ ժամանակ սկսվեց ժամանակակից Պարեի նկատմամբ իմ սերը։ Այդ ոճում ես ավելի ազատ էի ինձ զգում, այն ավելի հոգեհարազատ էր ինձ համար։ Express myself, my feeling in the better way than other style. Երբևէ պատահել է, որ հին ազգային ընդհանրենք իտալական երաժշտության տակ նոր պար լինի կամ հակառակը։ No, I use every kind of music actually. Ոչ, ես բոլոր տեսակի երգերի տակ կարող եմ ստեղծել պարեր։ Ինձ համար ամենից կարևորը զգալ երաժշտությունն է։ Երբ լսում եմ երաժշտությունը, որոշ շարժումներ են ծնվում իմ մեջ, եւ ինձ համար շատ տարօրինակ է, երբ ստուդիայում նստած եմ, մարմինը շարժվում է անկախ ինձնից եւ շարժումները ծնվում են այդ պահին։ Իհարկե, ես դրանք փոխանցում եմ նաեւ իմ պարուհիներին։ And I give to the my dancers. Աշնակալություն, եւ հարցս կհղեմ Մանուելին, Մանուել, ինչպես եղավ համագործակցությունը եւ հատկապես որն էր առիթը, որ Իրման այժմ Վանաձորում է։ Ես շատ լավ հիշում եմ այս տարվա ապրիլին, երբ ես այստեղ խոսում էի Պարի համաշխարհային կոնգրեսի 30-րդ հավաքի մասին, որ ես հյուրընկալվել եմ եւ շատ տպավորված պատմում եմ, թե այնտեղ ինչ նոր ծանոթություններ եմ ձեռք բերել։ Եվ ահա արդյունքը 6 ամիս հետո Իրման Հայաստանում է, որովհետեւ նրա հետ ես ծանոթացա Պետերբուրգում, եւ հետագայում նրա մոտ մեծ հետաքրքրություն առաջացավ այցելել Հայաստան եւ ծանոթանալ մեր մշակույթի հետ եւ իր ուղղությունը տարածել մեր երիտասարդների մոտ, հատկապես նկատելով, որ այս պարավոճի մեջ հետաքրքրությունը երիտասարդների մոտ բավականին մեծ է, եւ Հայաստանում այս ոճի մեջ զբաղվողները շատ քիչ առողջություններ են, մենք ողջունեցինք նրա այդ բարեկամքի դրսեւորումը եւ մեծ սիրով մեր բաժանմունքը կատարեց նախապատրաստական բոլոր աշխատանքները, եւ այսօր նա Հայաստանում է, եւ մենք շատ ուրախ ենք դրա համար, հուսանք ինքը եւս։ Ես գիտեմ, որ այժմ master class դասեր, հա, անցկացվում են Վանաձորում, եւ մասնակցություն ինչպեսին եւ առհասարակ ինչ մոտիվացիա, որ հատկապես այդ դասընթացները ընթանում են, հա։ Նախ ասենք, որ Իրմայի այցը ոչ միայն Վանաձորյան է, նրա այցը Հայաստանով է, Հայաստանում ներկայացվում է, որ նրա այցը դեպի Հայաստան։ Մեր մասնակցություն ունեցող մասնակիցները Վանաձորից են, Գյումրից, Արտիկից, Հայաստանի տարբեր քաղաքներից։ Մենք եղանք Երևանում, Երևանի պարարվեստի
պետական քոլեջում, այնտեղ ուսանողները նաև ասենք ասես վարպետության դասեր։ Մասնակցության համար չկար սահմանափակում, բայց ողջունվում էին այնպիսի անձիկ, ովքեր գոնե տարական պարային պատրաստվածություն ունեին, ովհետև բավականին բարձ տեխնիկա է, որպեսզի տիրապետես այս պարային տեխնիկա է պետք ունենալ։ Եվ մենք ողջունեցինք բոլոր այն մարդկանց, ովքեր ցանկություն ունեցան մասնակցել։ Նաև արդյունքը եղավ այն, ինչ մենք ներկայացրեցինք ամսի 25-ին մշակույթի պալատում կայացած միջոցառման ժամանակ։ Դուք այստեղ եք Պարիհամաշխարհային կոնգրեսի շնորհիվ և ինչ առաքելություն եք ունում Պարիհամաշխարհային կոնգրեսը։ I am member of this organization, yes. Ես այդ կազմակերպության անդամ եմ և կարծում եմ շատ կարևոր է, դրա շնորհիվ է, որ ես այստեղ եմ։ Գլխավոր նպատակը մարդկանց հետ հանդիպումն է և ասել, թե ով ես դու, ինչ ես անում։ Եվ ինչպես Մանվելն արդեն ասեց, Սանկտ Պետերբուրգում մեր հանդիպման մասին այդ բոլոր մասնակիցներից միայն երկուսից մոտ նմանություններ գտնվեցին։ Եվ դա պատահեց, մենք երկուսս էլ արտիստներ ենք և իմ ներկայությունը Հայաստանում իրագործվեց և ամբողջ սրտով ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր կազմակերպիչներին ինձ այս հնարավորությունը ընձեռնելու համար։ Եվ ուզում եմ մի բան ավելացնել, երեք մեքենայով Երևան էին գնում մեկ այլ գործնական աշխատանքի և Մանվելին ասում եմ. Մանվել, ինձ մոտ այնպիսի զգացողություն է, որ ես առաջին անգամ չէ, որ Հայաստանում եմ, և այդ զգացողությունը սովորական չէր, որովհետև ես շատ եմ ճանապարհորդում և դեռ ինձ հետ նման դեպք չէր եղել։ I feel really at home. I don't know how, but it is. Ասում են, որ հայերն ու իտալացիները գենետիկ շատ նմանություններ ունեն, արդյոք զգացիք այդ նմանությունը և կոնկրետ ինչ հավանեցիք Հայաստանում։ First of all, because you have a very great sense of the family. Այո, մենք նմանություններ ունենք, առաջին հերթին ընտանիքի գաղափարը, որը մենք նույնպես ունենք, և նաև հյուրընկալ լինելը, և որ դուք այդքան ընկերասեր եք բոլորի նկատմամբ, և ուսանողների մասով ասեմ, որ նրանք էլ էներգիայով լի են, և փոխանցում են այդ էներգիան, և ես նույնպես էներգիայով էի աշխատում նրանց հետ։ So I found this very, very nice to live. Շնորհակալություն, Մանվել, մի փոքր էլ խոսենք արդեն Վանաձորյան այս այցի մասի 7-օրյա դասընթացներ և առհասարակ փոքր միջոցառում, ինչպես անցավ ժամանակը և առհասարակ ինչ էր իրենից ներկայացնում այս ամենը և արդյոք ունենա շարունակական բնույթ։ Այս ամենը, երբ որ սկսվեց իմ և Վիրմայի մտքում, այսպես ասած, և մեր նամակագրությամբ, և մենք չենք պատկերացնում, որ այսպիսի մեծ ծավալներ կընդգրկի, որ մենք այսօր ունենցանք, և իհարկե Իրման արդեն ասեց, բայց ես ևս մեկ անգամ կուզեմ նշել, որ այս ծրագիր իրականություն դարձնելու համար պետք էր շատ մարդկանց օգնությունը, որ առանց նրանց օգնության սա իրականություն չէր դառնա։ ԵՒս մեկ անգամ շնորհակալություն հայտնենք բոլոր այն անձանց, ովքեր որ օգնեցին մեզ, որ այս ծրագիր իրականանա։ Դասերի ժամանակ մենք պայմանավորվածություն ունենք, որ օրը պետք է 3 ժամ աշխատենք, քանի որ ես գիտեմ և բոլորը գիտեն, ովքեր շփվել են դրսի մասնագետները, որ նրանց համար ժամանակը խիստ սահմանափակ է և նրանք իրենց հատկացված ժամանակից դուրս ավել որևէ րոպե չեն անցկացնում, բայց մենք այստեղ զարմանալիորեն լավ իմաստով զարմանալիորեն հապշեցինք, երբ տեսանք, որ Իրման իրեն հատկացված 3 ժամի փոխարեն ինքը աշխատում էր 6, երբեմն 8, երբեմն 10 ժամ, ինչքան էլ դա անհավատալի լինի, և մեր բոլոր հորդորներին, որ նա մի փոքր դադար տա, որ իջնի, սնվի, մի փոքր հանգստանա, այդպես ասած չէր լսում, և նրա այդ էներգիայով լի այդ լիցքերը, ամբողջ նրա էներգիան փոխանցվեց ուսանողներին, և շատ պատահական ստացվեց, որ մենք որոշեցինք պարբեմադրվի, նա մեծ կամքով, բարեկամքով որոշեց պարբեմադրի հայ ուսանողների համար, որոնք կներկայացնեն բեմի վրայից, և ես կարծում եմ, որ հայ ուսանողները ինձ արդարացրեցին, և կարծում եմ, որ նա այլևս Հայաստանում ցանկալի անձնավորություն է պարիբնագավառում, և առհասարակ ոչ միայն պարիբնագավառում, այլև բոլոր այդ մարդկանց համար, ովքեր նրա հետ առիթներ շփվելու։ Իսկ արդյոք շարունակական բնույթ կկրի և սա միակ երկրորդը։ Մենք, ես կարող եմ ասել ձեզ այսքանը և չբացել փակագծերը, և կարող եմ նաև այսպես ասած խոստանալ, և ես չբացելով փակագծերը, սպասեք մեզ դեռ էլի և էլի։ Օրեր առաջ ձեր հաշվետու համերգում նաև անակնկալ մատուցեցիք և հայկական գեղեցիկ պար պարեցիք, արդյոք սիրեցիք հայկական ելևէջները պարին։ Oh yes,
this very incredible experience. Also to wear. Այո, դա նկարագրելի փորձ էր ինձ համար։ Հագնել հայկական տարազը շատ բարդ է զգում ինձ այդ զգեստով։ Երբեք նման բան չէր եղել իմ կյանքում։ Դրա համար ուզում եմ շնորհակալություն հայտնել Մանվելին։ Եվ ես բարեցի։ Շատ գեղեցիկ ստացվեց, ամեն ինչ հրաշալի էր եւ վայելեցի դա։ Եվ ինչ վերաբերում է ներկայացմանը, մենք միասին որոշեցինք դա անել։ Շատ էինք աշխատում։ Մինչև երեկոյան 9-10 փորձեր էինք անում։ Բայց ես հոգնածություն չէի զգում, բայց քանի որ մնացած պարուհիները հոգնած էին լինում, ասում էի. Լավ, այսօրվա համար բավական է։ Okay. For a moment we finished, but the results was wonderful. Աշնակալություն, ենք շատ ուրախ ենք տեսնել ձեզ Հայաստանում եւ ինչ տված հայաստանյան ձեր այցը եւ արդյոք ցանկանաք եւս մեկ անգամ լինել այստեղ։ He gives to me I told before a very nice sensation. A nice sensation to be in this country and also a beautiful thing to give him a class. Հայաստանում լինելը ինձ շատ բան տվեց, աշխատանքը Վանաձորում եւ Երևանում։ Մենք ընդլայնեցինք ժամանակակից սպարերի գաղափարը, թե որքան շարժումներ կան դրանք տարածելու համար։ Ինձ համար շատ կարեւոր էր, չնայած ժամանակը շատ քիչ էր 3 օր Վանաձորում եւ 2 օր Երևանում։ Բավականաչափ չէր, բայց հույս ունեմ նորից հնարավորություն կունենամ լինել Հայաստանում։ Opportunity to do much more. Շնորհակալություն։ Դուք նաև քաղաքական գիտությունների տեխնացու եք եւ ինչպես է կարողանում համատեղել քաղաքականությունը բարի հետ։ Արդյոք ժամանակին ինձ զբաղելու քաղաքականությամբ։ I took my political degree because I came from a family that they are not artists at all. And իմ քաղաքական աստիճանը ստացա, որովհետեւ ես ծնվել եմ մի ընտանիքում, որտեղ արտիստներ չկային, եւ հատկապես մայրս ուզում էր, որ սովորեմ, եւ ասում էր ինձ. Եթե չսովորես, ես չեմ թողնի քեզ Փարի դպրոց գնալ։ Այսպիսով ես սովորեցի եւ շնորհակալ եմ մայրիկիս դրա համար, որովհետեւ ես էլ իմ ուսանողներին եմ ասում, որ լավ պարողը պետք է նաեւ խելացի լինի եւ չի կարող դեղ լինել, նման ուսանողները կարող են տուն գնալ։ Must have a culture. Շնորհակալություն, մենք շատ ուրախ ենք ձեզ տեսնել Հայաստանում եւ որպես ամփոփում այսօրվա մեր եթերի խնդրում եմ ձեր բարեմ մաղթանքը, ձեր հղումը մեր հերոստատի տողին եւ առասարակ մեր պարարվեստի ճատագովներին։ To Armenian, I says that they are a great people and they live in a beautiful country and I really wish for Հայերին կասեմ, որ նրանք հրաշալի մարդիկ են եւ ապրում են այս գեղեցիկ երկրում։ Եվ իսկապես ցանկանում եմ բոլոր պարողներին հնարավորություն ունենան գնալ երկրից դուրս, փորձ ձեռք բերեն, ավելի պրոֆեսիոնալ դառնան։ Երբ ասացի տարածի ընկերներից, որ գալու եմ Հայաստան, մի մասն ասում էր. Ինչ ես անելու Հայաստանում։ Իսկ մյուսներն ասում էին. Այո, գեղեցիկ երկիր է Հայաստանը։ Եվ հիմա ուզում եմ կրկնել. Իտալացիներ, անպայման եկեք Հայաստան։ Italian, come to Armenia. Շնորհակալություն եմ անվար քիչը։ Ես մեր բոլոր պարասեր հասարակությանը եւ ինչու միայն պարասեր հասարակությանը, մեր հայ հասարակությանը կմաղթեմ, ինչպես որ միշտ ավանդական դարձած, ծեր եւ սպասեք մեզ, մենք դեռ կհանդիպենք։ Շնորհակալություն։ Մեր եթերը շարունակվում է հարգելի հեռուստատեսի տողներ, իսկ ես ներկасնեմ թե ովքեր էին այսօր մեր տաղավարում հյուր։ Այսօր բաց են եկի տաղավարում հյուրային պարարվեստի համաշխարային կոնգրեսի եւ եվրոպական պարուսիսների միության անդամ Նեապոլի Իվիր պարային թատրոնի ղեկավարստական ղեկավար Իրմա Կարդանոն եւ Փարի համաշխարային կոնգրեսի Վանաձորի մասնաճյուղի փոխնախագահ Մանվել Ալևորյանը։ Դուք շարունակեք հետևել մեզ, կարճատև դաթարից հետո մենք կլինենք տաղավարում։ Ձերսայտողներ, համաձայն առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից կատարված հետազոտությունների վաղաժամ հաճույքների 43%-ը կապված է մարդու ապրելակերպի փոփոխության հետ, այսինքն ապրելակերպի փոփոխությունը շատ կարևոր է, ապրելակերպը շատ կարևոր է մարդու կենսական գործունեության համար։
Այո, նախ գիտենք, որ շատերի սա հայտի առողջ ապրելակերպ տերմինը, սակայն մարդկանց գալի մասը չի վարում առողջ ապրելակերպ։ Ինչու է այդպես եւ որ գործոններն են, որոնք հատկապես արգելակում են առողջ ապրելակերպ վարելուն։ Շատերիս համար առողջ ապրելակերպը կարող է հանդիսանալ ֆիզիկական ակտիվությունը, ռացիոնալ սննդակարգը, եւ արդյոք դրանք միակ գործոններն են, որոնք նպաստում են առողջ ապրելակերպ վարելուն, թե այն ավելի խոր եւ ընդգրկուն թեմա է եւ առհասարակ ընդգրկում է մարդու հոգեվոր եւ զգացմունքային ոլորտը։ Ֆիզիկական տկարությունները հաճախ պատճառ են դառնում, որպեսի հոգեբանություն մարդն կճվի, եւ հետաքրքիրն է, որ դա էլ իր հերթին կարող է ֆիզիկական ուրիշ հիվանդությունների պատճառ դառնալ, եւ կարծես սա ճերևացող մի շղթա է, որը փոխկապակցված է իրար հետ։ Մարդը կարող է բացարձակապես առողջ մարդ լինել, բայց նրա հոգեբանական տանջանքները ծնում տան ֆիզիկական հիվանդությունների, սա վաղուց եւ բազմիցս փաստվել է գիտնականների բժիշկների կողմից։ Դրա համար չէ՞ հերոսատողներ հաճախ պետք է խուսափել ուղղակի այդ բարդույթներից, այս դեպքում ես շատ ինձ հոգի հարազատ է այդ հոգևոր այդ կանոնը, որ վաղվա համար հոգս մի արեք, սա չի նշանակում ընդհանրապես չմտածել, այլ կոնկրետ այն հոգսերը, որ իսկապես քեզ համար աննարին են, դա տակ պետք չէ ճկրել, որովհետև սա կարող է լուրջ հիվանդությունների պատճառ դառնալ։ Պետք է ուղղակի հնարավորն է ապրել մաքսիմում, եթե հնարավոր է, թեթև եւ զերծել հոգեբանական ճնշումներից, եւ մեզ մի քիչ խնայենք եւ մեր նյարդերը խնայենք։ Ինչպես նկատեցինք, առողջ ապրելակերպ դա չի նշանակում միայն ֆիզիկական ակտիվություն, եւ ճիշտ ռացիոնալ սննդակարգ փաստորեն մարդու հոգեվոր ոլորտն ու զգացողությունները նույնպես ընդգրկված են այստեղ։ Եվ շատ հաճախ մարդիկ հենվելով псևդոլուծումների վրա դրանք հարստություն են իշխանությունների հանդեպ, տենչը առհասարակ սխալ կարծրատիպերով առաջնորդվելով, նրանք իրենց ամբողջ ժամանակն ու նյարդային համակարգը վատնում են այդ ամենի վրա, եւ որքան էլ փորձում են մանիպուլացնել եւ խորամանկությունների են դիմում, այս դեպքում մարդիկ էլ ավելի շատ են կոտրվում, ինչի արդյունքում էլ առաջանում է էլ ավելի մեծ տագնապայնություն, վախ, սթրեսային վիճակներ, եւ այս դեպքում իհարկե մենք չենք կարող ասել մարդն արդյոք առողջ է թե ոչ, եւ այս դեպքում արդեն անհնար է ասել, որ մարդը վարում է առողջ ապրելակերպ։ Այո, ցավոք սրտի նորաճան, հաճախ այդ կարծրատիպերը այնքան սխալ են, այնքան քայքայող, որ դա շատ վատ ազդեցություն է թողնում, եւ կարեւոր է նաեւ մտած սերնդից մարդկանց այս երեխաներին սովորեցնել կրթել, որ իրականում այդ հարստություն, այդ փառք, այդ եսին իշխանության հասնելը, դա այդքան մեծ իր մեջ երջանկություն չի պարունակում, ընդհանրապես չի պարունակում։ Մարդ կարող է լինել ամենահասարակ, ամենա օրվա հասու կշտացող մարդ, բայց այնքան լինել երջանիկ, եւ սա պետք է հատկապես այս ոլորտի մասնագետները կարողանան այդ ծս հոլովակների միջոցով է այլ կերպերով քարտություն տանել, եւ իսկապես այդ մոլուսկից մեզ ազատել, որ հարստության տենչը հատուկ չլինի։ Եթե մարդ իսկապես հմտություն ունի, այդ կանչվածությունը, այդ կարողությունը իսկապես բիզնեսով զբաղվելու, անի, բայց եթե մարդը մեծ վարկերի տակ է մտնում, ինչ է մի մեծ բիզնես անի եւ ամբողջ կյանքը տարապում է այդ վարկերը փակելով, արդյոք մարդու կյանքը անի մասն չի անցնում եւ չի դժբախտանում այս ընթացքում, քան նա կարող է երջանիկ լինել, երբ որ այդ հաջողություն, այդ բիզնեսը հաջողվում է։ Եվ վերջիվերջո նաեւ մարդը սոցիալական էակ է, եւ նա կարիք ունի շփվելու եւ պետք է լինել առանձնացված, պետք է լինել հասարակության մի մասը, եւ դա նույնպես շատ կարևոր է մարդու առողջ ապրելակերպի համար։ Իհարկե, մենք փորձեցինք ներկայացնել, որ առողջ ապրելակերպը միայն ֆիզիկական վարժությունները եւ ռացիոնալ սննդակարգը չէ։ Պարզապես եղեք ինքներդ հոգեվոր արժեքներով լի, փորձեք նույնպես ձեր հոգեվոր արժեքների միջոցով պահպանել ձեր առողջությունը, եղեք առողջ եւ երջանիկ ժպտացեք հաճախ։ Իսկ այժմ ես մոտ 6 կադրն է, որը քիչ նպաստավոր չէ ժպիտ առաջացնելու համար։ Հարգելի հեռուստատիտողներ, մենք վերադարձանք տաղավար եւ առողջ ապրելակերպ վարժին, որտեղ մենք կներկասնենք մի քանի կանխարգելիչ միջոց անքննության դեմ։ Ինչպես գիտենք, անքննությունը շատ բարդ հիվանդություն է, որը կարող է ձեր նյարդային համակարգի վրա թողնել իր հետքը, ինչներ կարող է բացասաբար անդրադառնալ ձեր առողջության վրա եւ առաջ քաշել մի քանի առողջական խնդիրներ։ Ուստի եթե ձեզ մոտ հանդիպում է նմանատիպ երևույթ, պետք է պարզապես չհաշտվել նմանատիպ երևույթի հետ, այլ կանխարգելող միջոց ներ ձերք առնել, ինչը կարող է լինել նաև շատ բնական միջոցները եւ խոտապույսերը։
Այո, իհարկե, եթե անկնությունը դա արդեն սիստեմատիկ է եւ շատ երկար է, դա անգամ կարող է կաթված առանձնել լինել արդեն համակարգ, անգամ մարդիկ հոգեկան հիվանդությունների առաջանում անկնության շատ երկար չկնելու արդյունքը հետևանքով, դրա համար միջոցներ են առաջարկում եւ դրանից մեկը կաթվախոտն է։ Կաթվախոտի թուրմը շատ հայտնի ու տարածված միջոց է նյարդային համակարգ հանգստացնելու, գրգռվածությունը հանգստացնելու եւ իհարկե խորը քնելու համար։ Ինչ ենք անում այսպիսով թուրմը պատրաստելու համար? Հարկավոր է կաթվախոտի արմատները մանրացնել մոտ 1 ճաշի գդալի չափով եւ լցնել եռացած ապա սառացած ջրի մեջ 7 ժամ թողնելուց հետո պետք է արդեն քամել։ Այս միջոցը կարելի է կիրառել օրական 3 անգամ եւ իհարկե քնելուց առաջ։ Անկնության դեմ լավագույն միջոցներից մեկը երիցուկի թուրմն է։ Պետք է պարզապես գնել երիցուկի թե եւ օրական 1 բաժակ օգտագործել, սակայն պետք է ուշադիր լինել այն մարդկանց մոտ, ովքեր ունեն ալերգետիկ իրավիճակներ եւ նրանց մոտ շատ ահանդեպում ալերգիան, պետք է զգուշավոր լինել երիցուկից եւ պարզապես վերցնել խորհրդակցություն բժիշկներից։ Արուցագին թույլատրում է լարվածությունը եւ նպաստում քանգիստ քնելուն։ Հարկավոր է արուցագին 1 ճաշի գդալի 1 գդալ ճաշի գդալ արուցագին լցնել եռացած ջրի մեջ եւ թողնել տաք վայրում։ Այնուհետեւ անհրաժեշտ է քամել թուրն ու խնել քնելուց 18-ից 19 ժամ առաջ։ Անանուխի օգտակար հատկությունների մասին բազմիցս խոսել ենք, փաստորեն ստացվում է, որ անանուխը նաեւ ունի անկնության դեմ պայքարող իր հատկությունները նույնպես, ինչպես գիտենք, որ անանուխը նաև հանգստացնող միջոց է, ուղիղ աշխատանքի խտանող միջոց է, եւ անհրաժեշտ է, որ այն ունենանք մեր առօրյա սննդակարգում եւ պարզապես այդ թուրմը նույնպես օգտագործենք։ Ինչ է հարկավոր, 1 ճաշիկ դալ թուրմը պետք է 1 ճաշիկ դալ անանուխը պետք է լցնել 1 բաժակ ջրին եւ այն թողել, որ թրմվի 15-ից 20 րոպե եւ օրական այդ թուրմը օգտագործել 2-ից 3 անգամ ուտելուց կես ժամ առաջ։ Ի վերջապես ուրցի օգտակար հատկությունները հայտնի են դեռ շատ վաղուց։ Ուրցից պատրաստում ենք թուրմ։ Ուրցով թուրմ պատրաստելու համար պետք է 1 ճաշի գդալ չորացած ուրցի տերևներ լցնել եռացած ջրի մեջ եւ թողնել մոտ 1 ժամ։ Օգտագործեք այն օրական 3 անգամ խմելով 1-ից 2 ճաշի գդալ թուրմ։ Իսկ այժմ մեր ֆուտբոլասեր հերոստատի տողի համար իհարկե կարևոր պահ է, որովհետև մեր եթերում Ինտերֆուտբոլ բոնուսն է, որը ներկայացնելու է մեր գործընկեր Դավիթ Սահակյանը։ Հարգելի հեռուստատեսի տողներ, եթերում Վասենյակներ եւ տաղավարում այսօր ձեզ համար սիրով աշխատում էին Դինարան եւ Էդգարը, ինչու արդեն էին, որովհետեւ մեր եթերի վերջին բաժինն է եւ մեր առաքելությունը դարձել ձեր տրամադրությունը մշտապես բարելավել, մի փոքր խորհուրդների միջոցով փորձել իրազեկ պահել եւ մեր հաղորդման կարգախոսն է, այո, Եղեկերտանիկ շուտացեք հաջող։ Իսկ այժմել մենք կփորձենք սովորել չտխրել, իսկ ինչպես դա անել, կան մի փոքրիկ նկատառումներ, որոնք առաջացած են, որպեսզի մենք կիրառենք եւ փորձենք չտխրել։ Եվ դրանց առաջինը ասա է, քնելիս մտածեք լավ բաների մասին, եւ դա ձեզ կօգնի հաջորդ օր հենց արթնանալ լավ տրամադրությամբ, կարծես դրա ազդեցությունը նախկին գիշերվա մնացած կլինի եւ այդ օրը ավելի դրական մթնորդում պետք է որ անցկացնենք։ Այո, եւ պարզապես պետք չէ կենտրոնանալ այն ամենի վրա, ինչը փչացնում է մեր տրամադրությունը, եթե նույնիսկ այդ իրավիճակը չենք կարող փոխել։ Պարզապես սևեռում մտքերից ազատվեք։ Որևէ բան պլանավորեք, եթե անգամ դրան հասնելու համար ձեզ մի քանի շաբաթ է հարկավոր, ամեն դեպքում, երբ որ պլանավորում եք, դա հույսով եւ գեղեցիկ զգացմունքներով է լցնում այդ պահին քեզ եւ կարծես լավատեսությամբ է ստոգորվում եւ կարողանում ես օրը նույնպես լավ գեղեցիկ անցկացնել եւ այդ հույսի զգացողությունը, որ մի շատ լավ բան է լինելու, արդեն քեզ տրամադրում է լավ գեղեցիկ էմոցիաների։ Դա ինչպես առաջնորդվում ենք յուրաքանչյուրս մեր տեսակետով եւ փորձում ենք մեր տրամադրությունը բարձր պահել, որովհետեւ դրանից կախված է շատ-շատ բան՝ մեր դիմացիների տրամադրությունը, մեր աշխատունակությունը եւ առհասարակ յուրաքանչյուր բանի հանդեպ լավ տրամադրվածությունը բերում է վերջո ցանկալի արդյունքի եւ նվազեցնում է տագնապանությունը, ինչպես արդեն նախապես նշել ենք։ Դա ինձ ժպտացակ հաճախ եղեք երջանիկ եթերում Բացենյակներ, մենք կհանդիպենք։ Անպայման վերահսկեք ձեր տրամադրությունը եւ մի թողեք, որպեսզի ձեր տրամադրությունը փչացնեն, գցեն եւ մյուս կողմից նաեւ փորձենք մեր դիմացինի տրամադրությունը բարձրացնել։ Եթե մեր շրջապատում կան մարդիկ, ովքեր ընկճված են, անպայման օգնենք բարձրանալ այդ վիճակից եւ ինչ որ մեկն էլ մի օր կբարձրացնի մեզ այդ վիճակից։ Լինենք լավատես եւ լինենք երջանիկ։ Մնացեք բարյավ։ Մնացեք բարյավ։